Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր թեմատիկ զրույցների շարքից ես ներկայացնում եմ ձեզ ըստ էության մի հրատապ թողարկում, նախապես չպլանավորված, որը վերաբերում է 3 ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից մի խմբակցության որոշմամբ Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի հանրաժողովի նախագահ Թակուի Թովմասյանին պաշտոնազրկելու որոշման մասին։ Սա ըստ էության իշխող քաղաքական ռեժիմի քաղաքական սանձարձակության վերջին դրսևորումն է, որը Ել ավելի հրամայական է դարձնում եւ առաջնահերթ է դարձնում սրանց իշխանությունից վրընդելու գաղափարը։ Նախ ասեմ ձեզ, որ ընդհանրապես ազգային ժողովում մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանրաժողովի նախագահի պաշտոնը միշտ վերապահվել է ընդդիմադիր պատգամավորներին։ Նախորդ գումարման ազգային ժողովում Այդ պաշտոնը զբաղեցնում էր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ներկայացնող Նայրա Զորաբյանը։ Բայց տիկին Նայրա Զորաբյանին նույնպես այդ պաշտոնից հեռացրել են քաղաքական իշխանության կողմից սահմանադրական դատարանի շուրջ իրականացվող ոտնձգությունների ժամանակ, երբ որ ՍԴ դատավոր Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու նախաձեռնություն էին ցուցաբերել։ Իստիկին Զորաբյանը դա քաղաքական բեսպրիձել էր որակե այդ գործընթա այդ որոշումը։ Եվ Տիկին Զորաբյանին պաշտոնազրկեցին նախորդ գումարման ազգային ժողովում։ Այս գումարման ազգային ժողովում նույնպես մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանրաժողովի նախագահի պաշտոնը վերապահվում է ընդդիմադիր պատգամավորներին։ Ի դեպ ասեմ ձեզ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում գոյություն ունի բելգիացի հայտնի մաթեմատիկոս Դոնթի բանաձևը, դա ամրագրված է սահմանադրական օրենքում, եւ ինչ է դա իրենից ներկայացնում, որ համաձայն այդ բանաձևի ազգային ժողովի 1 փոխնախագահի 3 մշտական հանրաժողովի նախագահի Իսկ մյուս դեպքերում հանրաժողովի փոխնախագահների պաշտոնը պետք է վերապահվի ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներին։ Այսինքն, այն որ պետք է ընդդիմադիր պատգամավորները որոշ հանրաժողովների նախագահներ լինեն, դա ոչ թե իշխող կուսակցության քաղաքական տենց բարեսրտությունը, բարի կամքի դրսևորումն է, այլ ուղիղ օրենքի, սահմանադրական օրենքի պահանջ։ Իրենք պարտավոր են այդ մարդկանց ընդդիմադիր պատգամավորներին ընտրել այդ պաշտոններում։ Եվ ահա, 8-րդ գումարման ազգային ժողովում համաձայն այդ բանաձևի պետք է ազգային ժողովի փոխնախագահ ընտրվեր ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ։ Իշխան Սաղաթելյանի թեկնածությունն առաջադրում ընդդիմությունը, չեն ընտրում։ Երկրորդ անգամ նորից առաջադրում է Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը, չեն ընտրում։ Երրորդ անգամ ստիպված են լինում մի քանի քվեներ տալ իրենց խմբակցությունից, որպեսզի Իշխան Սաղաթելյանը ընտրվի։ Բայց ինչ են անում հետո, դիմադրության շարժման հանրահավաքների ժամանակ առանց Իշխան Սաղաթելյանի ներկայության զրկում են նրան ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնից։ Նույն ձև նույն է տեղի ունեցել Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանի պարագայում, երբ որ նա ընտրվել էր տնտեսական հարցերի հանրաժողովի նախագահի պաշտոնում, եւ Իշխան Սաղաթելյանի հետ միասին նրան նույնպես նույն օրը պաշտոնազրկել են։ Եվ այդ պաշտոնազրկման որոշումից հետո իրենց պաշտոններից հրաժարական են տվել Եվրասիական ինտեգրման հարցերի հանրաժողովի նախագահ Արմեն Գևորգյանը, Եվ մի շարք հանրաժողովների փոխնախագահներ, այդ թվում ուրեմն Արթուր Խաչատրյանը, Թադևոս Ավետիսյանը եւ Հայկ Մամիջանյանը։ Այդ ժամանակ Տիկին Թակուի Թովմասյանը հրաժարական չներկայացրեց հանրաժողովի նախագահի պաշտոնից, մտածելով, որ դեռևս ինքը
որոշակի անելիքներ ունի այդ հնարավորությունները օգտագործելու համար։ Ի դեպ ասեմ ձեզ, որ մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի հանձնաժողովը ազգային ժողովի այն ամենաֆունկցիոնալ ամենակարևոր հանձնաժողովներից չի։ Որտեւ եթե հանձնաժողովների հիմնական նպատակը օրենսդրական նախաձեռնությունների, օրենքների նախագծերի նախնական քննարկման ապահովումն է, ապա այդ ոլորտում առանձնապես օրենսդրական նախաձեռնություններ շատ տեղի չեն ունենում եւ հանձնաժողովը շատ մեծ ֆունկցիոնալ նշանակություն չունի, այսինքն դա իհարկե տարբերվում է, ասենք պետաիրավական հարցերի հանձնաժողովից, ֆինանսավարկային հարցերի հանձնաժողովից կամ այլ հանձնաժողովներից։ Թերևս դա է պատճառը, որ հատկապես այդ հանձնաժողովներ տալի քվոտայով ընդդիմադիր պատգամավորներ։ Երտիկին Թոմասյանը այդ ժամանակ որոշեց հրաժարական չտա։ Ի դեպ ասեմ ձեզ, չնայած Դոնթի բանաձևով իշխանությունը պարտավոր էր նաև ազգային ժողովի փոխնախագահների պաշտոնում ընտրություններ կատարել, բայց օրինակ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանին 15 անգամ չեն ընտրել պաշտպանության, ներքին գործերի եւ անվտանգության հարցերի հանրաժողովի փոխնախագահի պաշտոնում։ Այսինքն անգամ այդ հարցերում սրանք ցուցաբերել են օրենքի խախտում։ Եվ հիմա փաստացի այս պահին մենք ինչ ունենք, որ Թակուի Թովմասյանը ընդդիմադիր խմբակցություններից միակ պատգամավորն էր, որը ազգային ժողովում ղեկավար պաշտոն էր զբաղեցնում, այսինքն հանդիսանում էր հանձնաժողովի նախագահ, որտեղ մյուս դեպքերում, ինչպես ասեցի, կամ իրենք են պաշտոնազրկել հանձնաժողովի նախագահներին, կամ հանձնաժողովի նախագահներն ու փոխնախագահները իրենք են հրաժարական ներկայացրել։ Հիմա որոնք են Թակուի Թովմասյանի պաշտոնակության հիմնական պատճառները։ Իմ կարծիքով այդ պատճառները մի քանիսն են։ Եվ դրանցից մեկը ուղիղ կապված է ինձ հետ, եւ թերևս սա է պատճառը, որ ես որոշեցի անպայման անդրադառնալ այս գործընթացին, այս ապօրինի որոշմանը։ Մի պատճառը դա այն է, որ Թակուի Թովմասյանը նախորդ գումարման ազգային ժողովում 2018 թվականին ձևավորված ազգային ժողովում ընդգրկված է եղել իմ քայլը իշխանական խմբակցության կազմում որպես իշխանական խմբակցության պատգամավոր։ Եվ 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայի հայտարարությունը ստորագրելուց հետո Նիկոլ Փաշինյանի կողմից Թակուի Թովմասյանը դուրս է եկել այդ խմբակցության կազմից, հանդես է եկել սուր քննադատական հայտարարություններով, նշելով, որ ինքը այլևս դավաճանների հետ ճանապարհ չունի անցնելու։ Այսինքն նա այն սկզբունքային պատգամավորներից էր, որը հասկացել էր, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանել է ոչ միայն մեր հայրենիքը, մեր երկրին, այլ նաև այն սկզբունքներին, այն գաղափարներին, այն ծրագրերին, որոնցով իրենք մի թիմ են կազմել, մասնակցել են 2018 թվականի ընտրություններին, եւ նկատել է, լինելով գիտակից մարդ, լինելով փորձառու հասարակական գործիչ, հեղինակավոր լրագրող, շատ կարճ ժամանակում հասկացել էր, որ սա դավաճանական մի հանցախումբ է, որի հետ ինքը հետագա ճանապարհ չունի անցնելու։ Եվ Նիկոլ Փաշինյանը բնականաբար առիթ էր փնտրելու, մանգալու նրա նկատմամբ հնարավոր բոլոր տիպի ճնշումները իրագործելու համար։ Սա մեկ։ Երկրորդը, 2021 թվականի ընտրություններին ազգային ժողովի Թակուի Թովմասյանը ընդգրկվել է պատիվ ունեմ դաշինքի կազմում եւ պատգամավոր է ընտրվել պատիվ ունեմ դաշինքից, եւ որը այս գումարման խորհրդանում հանդիսանում էր որպես ընդդիմադիր խմբակցություն։ Հետևաբար նա արդեն այլևս հայտնվել էր իշխանության թիրախում որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ։ Երրորդ պատճառը, դա արդեն կապված է ուղիղ ինձ հետ, դա այն է, որ այդ հանձնաժողովում, որը ղեկավարում էր Թակուի Թովմասյանը, քննարկվել է ընդդիմության երկու խմբակցությունների, Հայաստան Դաշինքի եւ Պատիվ ունեմ Դաշինքի կողմից առաջադրված իմ տեխնացության քննարկումը։ Եվ պետք չի հիմա հիշեցնել, բոլորն են շատ լավ հիշում, թե ինչ մտնոլորտում է տեղի ունեցել այդ քննարկումը, եւ նրանց ներկայացած պատճառաբանության մեջ նաեւ հիշատակվում է հանձնաժողովի այդ նիստը, չնայած դա շատ անորոշ ձևակերպումներով է տրված, սակայն բոլորն էլ հասկանում են, որ դրանն է վերաբերում, այսինքն
Այս իշխանությունը ոչ մի կերպ չկարողացավ ներել Թաքուի Թովմասյանին, որը այդ հանձնաժողովի նիստում ինքն էր ներկայացրել իմ թեկնածությունը, ինքը պաշտպանում էր ընդդիմության խմբակցությունների որոշումը միակ պատգամավորների դեպ ընդդիմադիր երկու խմբակցություններից, որը ներկա էր այդ հանձնաժողովի նիստին, եւ նաեւ քվեարկության ժամանակ միակ պատգամավորն էր, որ կողմ քվեարկեց իմ թեկնածությունը։ Եվ սա այդ նիստը շատ ծանր է նստել իշխանական հանցախմբի վրա, որովհետև ես առաջին անգամ խորհրդանում պաշտոնապես շրջանառության մեջ դրեցի այն թեզը, որը որ ես ներկայացնում եմ ինչ այդ իմ հրապարակախոսական գործունեության մեջ հանրահավաքներում, որ 2018 թվականին տեղի ունեցած մեր ժողովրդի կյանքում այդ ողբերգական իրադարձությունը դա ադրբեջանա-թուրքական հեղափոխությունն է։ Եվ այս անմիտ ուրեմն ԿՊ-յականները դա փորձեցին ներկայացնել իբրև վիրավորանք հայ ժողովրդի հասցեին, իբր թե ես վիրավորում եմ հայ ժողովրդին, այն մեծաթիվ մարդկանց, ովքեր որ մասնակցել են 18 թվի այդ իրադարձություններին, բայց ես հենց այդ ժամանակ հանձնաժողովի նիստում եւ դրանից հետո էլ ասել եմ, որ ադրբեջանա-թուրքական հեղափոխություն ասելով ես նկատի չունեմ այն ազնիվ մարդկանց, մեր քաղաքացիներին, ովքեր խաբեության զոհ են դարձել, դրանց թվում նաև Թաքուի Թովմասյանը, ովքեր խաբեության եւ խարդախության զոհ են դարձել եւ իրենց վստահություն են տվել ըստ էության ադրբեջանա-թուրքական մի փոքր հանցախմբի, որը զավթելով մեր ժողովրդի օրինական իշխանությունը, այն ծառայեցնում է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերին, ինչը որ փաստը։ Այսինքն այդ 2018 թվի ողբերգությունը ադրբեջանա-թուրքական հեղափոխություն ասելով, ես նկատի ունեի եւ շարունակում եմ մնալ այդ կարծիքին, ըստ դրա արդյունքի, այսինքն ումա դա ծառայել, այլ ոչ թե այն մարդկանց, ովքեր որ խաբեությամբ զոհ են դարձել այդ հանցախմբին։ Բայց ասենք իրենց համար պատկերացնում ենք այդ սիրո համերաշխության ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը պաշտոնապես ազգային ժողովից անվանել ադրբեջանա-թուրքական հեղափոխություն, այսինքն իր ճիշտ անունով, սա ծանր հարված էր ԿՊ-յական հանցախմբի խունտայի համար։ Եվ նրանք ոչ մի կերպ չէին կարող ներել Թաքուի Թովմասյանին, որը ըստ էության հնարավորություն էր տվել ինձ դա այդ ձևով ներկայանալու այդ հանձնաժողովի նիստին, չնայած Թաքուի Թովմասյանը իրավունք էլ չուներ եւ ինքն էլ արտահայտել իր հրապարակային խոսքում իմ խոսքը ընդհատելու կամ իմ խոսքի մեջ ուղղորդումներ անելու։ Ես ինքս եմ իմ ցանկացած արտահայտության հեղինակը եւ ինքս եմ պատասխանատվություն կրում Թաքուի Թովմասյանի եւ որևէ այլ պատգամավոր պատասխանատու չի իմ ասածների համար։ Իմ ասածների համար ես եմ պատասխանատու։ Եվ այդ հանձնաժողովի նիստում ըստ էության Թաքուի Թովմասյանը ցուցաբերեց բացառիկ զսպվածություն եւ ըստ էության ոչ թե падգամավորների, այլ մի խուլիգանական խմբի մի կերպ փորձեց կազմակերպել եւ կառավարել հանձնաժողովի նիստը, որը ըստ էության փաստացի տապալվեց։ Ես հիմա բողոքարկել եմ դա դատարանում այդ նիստի իմ կայացած որոշումը, որովհետև նիստը փաստացի տապալվել է, բայց ոչ թե Թաքուի Թովմասյանի մեղքով, ինք արել է հնարավոր առավելագույնը նիստի նորմալ ընթացքը ապահովելու, այլ քաղաքացիական պայմանագիր խմբակցության բազմաթիվ պատգամավորների, այնտեղ ներկայ են խմբակցության գրեթե կեսը, նրանց խուլիգանական պահվածքի պատճառով, որոնց այդ գործով եւ ես դիմել եմ, որպեսի քրեական գործ հարուցվի եւ գործ կա վարչական դատարանում եւ ուրեմն քաղաքացիական դատարանում, եւ ըստ էության Տիկին Թովմասյանին սրանք չներեցին այդ հանձնաժողովի նիստի համար։ Իդեպ ասեմ ձեզ, որ այդ հանձնաժողովի նիստում, այս նիստի ժամանակ ազգային ժողովի ԿՊ-յական պատգամավոր Հովիկ Աղազարյան արդեն իսկ հենց նիստը սկսելուց Թաքուի Թովմասյանին ասաց, որ իրենք Թաքուի Թովմասյանին պաշտոնանք կանեն։ Իդեպ հետաքրքիրն այն է, որ Հովիկ Աղազարյանը նաև ազգային ժողովում 3 ներկայացրել այդ որոշման նախագիծը, այսինքն ստեյության ինքը ապրիլի 4-ին այդ գաղափարի հեղինակն էր Թաքուի Թովմասյանին պաշտոնանք կանելու եւ ինքն էլ ներկայացրել է որոշման նախագիծը ազգային ժողովում, որպեսի կարծում շատերն են հիշում Հովիկ Աղազարյանին, այդ ԿՊ-ի շատ քիչ հիշվող պատգամավորներից են, որում հիշվում ավելի շատ իր արտաքին տեսքի, մասնարարպես գլխի շատ տարօրինակ կառուցվածքի եւ դրանից դուրս եկող առավել տարօրինակ մտքերի պատճառով, իսկ վերջին շրջանում նաեւ
փողոցային խուլիգանության դրսևորումներով, երբ որ նա կարտոֆիլի պարկերա տշե եւ մնացե անպատիժ այդ խուլիգանական պահվածքի համար։ Այսինքն խուլիգանը ներկայացնում է ազգային ժողովի, հանձնաժողովի նախագահին պաշտոնազրկելու առաջարկություն։ Եվ դա պաշտպանում են մյուս խուլիգանները եւ հանցախմբի մյուս անդամները, որ Թակուի Թոմասյանը լիարժեք հնարավորություն չի տվել իրենց ամբողջ խուլիգանական պոտենցիալը այդ օրը գործի դնելու։ Ուրեմն, բացի դրանից, վերջին շրջանում Թակուի Թոմասյանը նաև մի շատ հետաքրքիր ինքնատիպ նախաձեռնություն ցուցաբերեց եւ բողոքի ակցիա իրականացրեց ազգային ժողովի կենտրոնական ամբիոնի մոտ, ճիշտ այն պահին, երբ դալիճում էր գտնվում հայրենիքի գողը Նիկոլ Փաշինյանը, եւ Թակուի Թոմասյանը ըստ էության հայտարարեց, որ ինքը չի հեռանալու ամբիոնից։ Ազգային ժողովի նախագահ կոչվածը հրավիրեց ոստիկանական ուժեր, այդ ազգային ժողովի անվտանգություն հսկող ուժեր, բռնություն գործադրեցին պատգամավորների նկատմամբ հերթական ապօրինություն, եւ այդ ամեն ինչը այդ հայրենիքի գողի Նիկոլ Փաշինյանի աչքի առաջ, եւ նա ստիպված եղավ պլանավորածի շուտ լքել հեռանալ ազգային ժողովի նիստերի դահլիճից։ Այսինքն Թակուի Թոմասյանին հաջողվեց ըստ էության ազգային ժողովի նիստերի դահլիճից վռնդել Նիկոլ Փաշինյանին, ինչը որ կարծում եմ շատ ծանր հարված էր այս իշխանական հանցախմբի համար։ Դրանից հետո Թակուի Թոմասյանը նախաձեռնեց Արցախի պաշտպանության համար ստորագրահավաք, որը իրականացրեց եւ Հայաստանում, Երևանում, մի քանի տեղեր մարզերում, նույնիսկ Սփյուռքի մի շարք գաղտոջախներում, եւ բնականաբար Արցախի պաշտպանության ուղղված ցանկացած նախաձեռնություն սա ճշնամություն, այսինքն ընդդեղից Ադրբեջանից նայում են Իլհամ Ալիև, բան սրան շեֆերը, եւ պահանջում են, որպեսզի Արցախի պաշտպանության հարցերով զբաղվող քաղաքական գործիչների նկատմամբ հաշվի հարդարներ տեսնեն, եւ դա վերաբերում է ոչ միայն ստորագրահավաքին, այլ հարյուրավոր նամակներին, որ ի պաշտոն է, այդ պաշտոնից ելնելով Թակուի Թոմասյանը ներկայացրել է իր միջազգային գործընկերներին, տարբեր միջազգային կազմակերպություններին, խորհրդանական վիայժողովներին, մարդու իրավունքների, հումանիտար հարցերով զբաղվող միջազգային կազմակերպություն։ Տեսեք, մենք համալիր իրադարձությունների ամբողջություն, որը ստիպել է իշխանական հանցախմբին հաշվի հարդար տեսնել Թակուի Թոմասյանի նկատմամբ։ Ուրեմն հիմնավորումները, որ ներկայացրել էին, մեկը պարզում է, որ սկզբից հիմնական շեշտը դրվել այդ հանձնաժողովի նիստի ընթացքի վերաբերյալ, հիմա դրանք անդրադառնան, բայց դրանց մեջի, այսպես իրավաբան կոչվածներն ասել են, որ այդ հիմքով հնարավոր չի միայն այդ հիմքով պաշտոնազրկել, պետք է նաև այլ բան մտածել։ Ինչ են առաջ բերել, որ իբր ինքը չի մասնակցել ազգային ժողովի խորհրդի նիստերի մեծ մասին։ Ասեմ ձեզ, որ ազգային ժողովի խորհուրդը դա ըստ էության ֆունկցիոնալ մարմին չի, եւ ազգային ժողովի հանձնաժողովի նախագահները ըստ էության պարտավոր չեն մասնակցել, ֆիզիկապես մասնակցել այդ հանձնաժողովի նիստերին։ Նման պարտավորություն ազգային ժողովի կանոնակարգ օրենքով հանձնաժողովի նախագահի առջև դրված է, որ թվարկվում է նրա պարտավորությունները որպես պաշտոնյա, ինչ պիտի անի։ Ազգային ժողովի խորհրդի նիստերին մասնակցելու պարտավորություն չկա։ Եվ Թակուի Թոմասյանը դրանց մեծ մասին չի մասնակցել քաղաքական որոշման արդյունքում, այն ժամանակ, երբ որ ազգային ժողովի խորհրդի կազմից ապօրինաբար հեռացվել են խորհրդի մյուս անդամները։ Ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը, ազգային ժողովի մյուս ընդդիմադիր հանձնաժողովի նախագահները։ Հարց առաջանում, բայց եթե ԿՊ-ի համար կարևոր էր, որ հանձնաժողովի նախագահը մասնակցի ազգային ժողովի խորհրդի նիստերին, ինչի են խորհրդի մյուս անդամներին իրենք պաշտոնազրկել։ Այսինքն դրանից հետ երևում է այդ հիմնավորման ամբողջ դատարկությունը։ Իդեպ ասեմ, որ Թակուի Թոմասյանը իր հայտարարության մեջ նշել էր, որ չնայած ինքը ֆիզիկապես չի մասնակցել խորհրդի նիստերին, բայց գրավոր առաջարկություններ ներկայացրել է, թե որ հարցը ընդգրկեն ազգային ժողովի օրակարգում, դարձնեն խորհրդի նիստի քննարկման առարկա։ Այսինքն ինքը ըստ էության ֆունկցիոնալ մասնակցություն ցուցաբերել է խորհրդի նիստերին, ֆիզիկական մասնակցություն չի ցուցաբերել։ Հետևաբար այդ հիմնավորումը բացարձակ անմիտ էր, եւ դա չէր կարող հիմք հանդիսանալ հանձնաժողովի նախագահին պաշտոնազրկելու համար։ Առավել եւս մի քաղաքական ուժի կողմից նորից ընկնում, որ իրենք էին ազգային ժողովի խորհրդից հեռացրել
մյուս ընդդիմադիր պատգամավորներին եւ նրանց փոխարեն կամ ընտրել են իրենց քպեականներին կամ ոչ մեկի չեն ընտրել։ Մյուս ձևակերպումը հիմնավորում կոչվածը վերաբերվում էր հանձնաժողովի նիստին, բայց այնտեղ հստակ չեն նշում ոչ հանձնաժողովի նիստի օրը, ոչ հանձնաժողովի նիստի օրակարգը, ոչ այդ հանձնաժողովի նիստում Թակուի Թոմասյանի թույլ տված ենթադրյալ սխալները, բաստողումները, թերություններ, այսինքն շատ ընդհանուր անորոշ վերացական ձևակերպումներով ասում են, որ իր ղեկավարած հանձնաժողովի նիստում թույլ են տրվել այլ մարդկանց կողմից իզ նկատ ունենալով ժողովրդին վիրավորող արտահայտություններ։ Նորից եմ կգնում, դե ժողովրդին վիրավորելու ոչ մեկը տենց բան տեղի չունեցել, որոշակյություն չկա, այսինքն անորոշ, անմիտ, դատարկ սրանց բնորոշ ձևակերպումներ։ Եվ ասացի, որ նիստում այդ հարցը ներկայացրել է խուլիգանությամբ հայտնի Հովիկ Աղազարյանը։ Ինչն է հետաքրքիր, երբ որ այդ հարցը քննարկվել է ազգային ժողովում, այդ քննարկման ժամանակ, քննարկումից առաջ հայտարարություններով հանդես են եկել Հայաստան և Պատիվ ունեմ խմբակցությունները և ասել են, որ իրենք քննարկմանը և քվեարկությանը չեն մասնակցելու։ Սա իհարկե անկեղծ ասած ինձ համար խիստ անընդունելի մոտեցում է, որովհետև սրանք հերթական անգամ մեր ընդդիմադիր պատգամավորները ազատ միջավայր են ստեղծում իշխանական խմբակցությանը ազատ գործունեություն ծավալելու համար։ Ինչ է նշանակում չենք մասնակցում, չենք մասնակցում, դուք ինչ ուզում եք արեք մեր ընկերոջ հետ, գործընկերոջ հետ, ոնց ուզում եք վարվեք, ես ինչ մոտեցում ա, այսինքն մենակ թողնելու։ Այդ առավել եւս, երբ որ Թակուի Թոմասյանը վատառողջ է, տեղեկացրել էր, որ ինքը առողջական խնդիրներ ունի, բժշկական տեղեկանք ունի եւ ինքը չի կարող մասնակցել իրեն վերաբերող հարցի քննարկման։ Նույնիսկ Թակուի Թոմասյանի մասնակցության բացակայության պայմաններում դա նշանակում է, որ ընդդիմադիր խմբակցությունների գործընկերները իրենց վրա պետք է հակառակը ծանրություն վերցնեին։ Հիմա պատկերացրեք, ասենք 30 պատգամավոր ընդդիմադիր խմբակցությունների, եթե ամեն մեկը 5 րոպե խոսեր, դա 150 րոպե ժամանակ, այսինքն մոտավորապես 2.5 ժամ մենք միայն ազգային ժողովի ամբիոնից կարող ենք ընդդիմադիր խոսք լսել այս իշխանությունների ապօրինություններին վերաբերյալ քննադատական ելույթներ լսել, բայց հերթական անգամ այս ընդդիմադիր պատգամավորները հայտարարում են ու չեն մասնակցում, ու այդ քննարկումը ստերության տեղի չունեցել։ Հովիկ Աղազյանը ներկայացրել առանց հարց, առանց պատասխան գնացել են քվեարկության։ Դրա հետ միասին պարզվում է, որ հենց այդ նույն ժամանակ ընդդիմադիր պատգամավորները շրջագայությունների մեջ են գտնվում, գործողումների են գտնվում քպեական պատգամավորների կամ նրանց գլխավորած պատվիրակությունների կազմում։ Ուրեմն մամուլում տեղեկատվություն է տարածվել քվեարկությունից առաջ, որ Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնարարական կա ԿՊ-ի պատգամավորներին, որ իրենք իրենց քվեարկության պրոցեսը տեսանկարահանեն, թե ոնց են մտնում քվեարկության վայր, որ դա գաղտնի քվեարկություն է, որ միաձայնությունը ապահովեն, որ ամեն մեկը իր քվեաթերթիկը նկարի ու այդ տեսագրությունները ուղարկեն որպես վիդեո հաշվետվություններ։ Ու ինչն է հետաքրքիր, որ սրանք պարզում այս անուղեղ կարելի է էլի դրան սահմանել, որտեղ սեփական դատողություններ չունեն եւ մեր մոտեցումներով փաստորեն լավ էլ կառավարվում են, այսինքն սրանց որ բան բացատրում ես, Պետրոսն էր ասում, 20 անգամից միանգամից հասկանում են, 20 անգամ բացատրելուց հետո միանգամից հասկանում են։ Անցած անգամ երբ որ սրանք MIP էին ընտրում, միաձայնությամբ էին ընտրել, այսինքն 67 մասնակից 67-ն է կողմ, ծերցան խախտելով գաղտնի քվեարկության սկզբունքը։ Ես սրանց ասում եմ, ձեր մեջ այնքան խելք ունեցող չկա, որ գոնե մեկը դեմ քվեարկի, որ ցանկացած մեկը կարողանա այդ դեմ քվեարկության, բասի այդ դեմը կարողա եսը մեղե, որ գոնե գաղտնի լինի էլի այդ քվեարկություն, հակառակ դեպքում ստացվում է անվանական քվեարկություն։ Այդքան բան հասկացել են, եւ Թակուի Թոմասյանի քվեարկության ժամանակ եղել է 62 կողմ եւ 1 դեմ։ Պատկերացնու՞մ եք, այսինքն երեխուպես սրանք պաստորեն ընդոբանը յուրացնում են, այն ինչ որ նախապես իրանց ասում է, որպեսի ցույց տան, որ գաղտնի քվեարկություն ա եղել, այլ ոչ թե անվանական։ Ինչ է սպասվում առաջիկայում այդ թեմայի հետ կապված։ Ընդդիմությունը հայտարարել է, որ իրենք Թակուի Թոմասյանի պաշտոնում տեխնացու չեն առաջադրելու, այլ տեխնացուի չեն առաջադրելու, չնայած ես կարծում եմ, որ ճիշտ է առաջադրել կրկին Թակուի Թոմասյանի տեխնացությունը եւ այդ տեխնացության առաջադրումը, քննարկումը տանել ըստ էության ծավալուն ելույթներով քննարկումները, ոնց որ ինչ է, որ մենք ակնկալել ենք, սակայն ցավոք սրտի չենք ստացել մեր ընդդիմադիր պատգամավորներից։
Երկրորդը ԿՊՆ-ը հայտարարել, որ իրենք նույնպես թեկնածու չեն առաջադրելու, իսկ իրենք ինչի չեն առաջադրելու, ոչ թե բարի կամք են դրսևորում, որ ընդդիմությունը թեկնածու առաջադրել, իրենք շատ լավ գիտեն, որ ընդդիմությունը թեկնածու չի առաջադրելու, ոնց որ չեն առաջադրել ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնի համար, մյուս հանձնաժողովի նախագահների համար, փոխնախագահների եւ այլն։ Այսինքն իրենք էլ չեն առաջադրում, որ ոչ թե հանձնաժողովի քվոտան մնա ընդդիմությանը, այլ որ փաստացի հանձնաժողովի նախագահի պարտականությունները կատարի հիմիկվա փոխնախագահ պարոն Թորնիկը, Ռուստամ Բաքոյանը, այն մյուս խուլիգանը, որի դեմ հիմա իմ հարուցած դատական հայցադիմումը հենց այս օգոստոսի 10-ին քննարկվելու է Արարատի եւ Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավարության դատարանում, իսկ քրեական գործի հարուցման պրոցեսը դեռևս ընթացքի մեջ է։ Այսինքն ազգային ժողովի մի խուլիգան պետքա գխավորի ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի հանձնաժողովի հանձնաժողով, այսինքն ընդ որում չընտրվելով այդ հանձնաժողովի նախագահի պաշտոնում, նրան որպես փոխնախագահ նրա վրա են դրելու։ Ուրեմն Թակոյի Թոմասյանը եւ ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունը իրավունք ունեն դիմելու սահմանադրական դատարան եւ վիճարկելու այս որոշման օրինականության հարցը։ Իհարկե այստեղ ամեն ինչը ակնհայտ է, այստեղ օրինականություն չկա եւ նորմալ սահմանադրական դատարանի պայմաններում պետքա որ այդ նրանք շահեն այդ դատը, բայց բնականաբար Վահե Գրիգորյանի փաստացի ղեկավարության եւ Արման Դիլանյանի, ուրեմն ածանցյալ ղեկավարությամբ, Սեդա Սաֆարյանով, չգիտեմ, Էդգար Շաթիրյանով, Արթուր Վաղարշյանով եւ այլ անորոշներով սահմանադրական դատանից դժվար է սահմանադրական արդարադատություն ակնկալել։ Այդ մարդիկ ամսական 2 միլիոն թոշակ ստանում են միայն այս իշխանությունների ապօրինի որոշումները դակելու համար։ Դա այսինքն վաղուց սահմանադրական դատարանից վերածվել է հակասահմանադրական դատարանի, ԿՊ-ի մի հատ իրավական խմբակի։ Հետևաբար ես իհարկե ճիշտ եմ համարում, որ Թակոյի Թոմասյանը կամ պատգամավորները դիմեն սահմանադրական դատարան, բայց նրանք ոչ թե պետքա գնան կանգնեն եւ այդ ինչ ասես էլի դրանցից արդ սահմանադրական արդարադատությունը ակնկալել, այլ ուղղակի գնալ հենց իրենց սահմանադրական լինելու հարցը քննարկել։ Այսինքն մի հատ գնալ հարցնել, ասել Արման Դիլանյան, դու ինչի՞ է, քեզով ասել, որ դու սահմանադրական դատանի նախագահ ես, մյուսներ, դուք ո՞նց եք ընտրվել։ Իդեպ ասեմ, որ այս հարցում Թակոյի Թոմասյանն էլ իր մեղքի բաժինը ունի, լինելով իր հիմիկվա գործունեության աջակից, ես չեմ կարող չհիշատակել, որ 2020 թվականին, երբ որ այս հանցախումբը բռնություն էր գործադրում, ապօրինություն էր գործադրում սահմանադրական դատանի նկատմամբ, ինքը ցավոք սրտի այդ ժամանակ հենց այն իշխանական խմբակցության մեջ էր, որը որ թույլ տվել, եթե մի պատգամավորի ստորագրություն էր ընդամենը պակասում, որ ընդդիմադիր խմբակցությունները այդ ժամանակ դիմել էին սահմանադրական դատարան, որ հակասահմանադրական ճանաչվեր այն ամբողջ գործընթացը, որ իրականացում էր սահմանադրական դատանի դեմ։ Այ այդ ժամանակ տիկին Թակոյի Թոմասյանը իր արդարամիտ վերաբերմունքը ցուցաբերել նաև այն ժամանակ, այսօր ինքը սես պրոբլեմի առաջ չեր կաննի եւ մենք բոլորս չենք կաննի, այս որ ամեն մարդ ոնց որ իր մաշկի վրա հետագայում զգում է այդ ապօրինությունների, այս հանցախմբի ամեն մի դերը, ամեն մի ֆունկցիոնալ կատարումը։ Ուրեմն եզրահանգումները, փաստացի այս ամենից հետո մենք կարող ենք արձանագրել, որ ազգային ժողով, պարլամենտ որպես սահմանադրական մարմին գոյություն չունի, որովհետև ազգային ժողովը դա այն է, ինչը համապատասխանում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի պահանջներին։ Իսկ այդ օրենքը պահանջում է, որ ազգային ժողովի հանձնաժողովի նախագահները, փոխնախագահ եւ այլն լինեն ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչներ, որ ազգային ժողովում ծավալվեն իրական քննարկումներ, ազգային ժողովը հնարավորություն տա լսել հանրության տարբեր շերտերի կարծիքը, պատգամավորներին լիարժեք հնարավորություն տա իրացնել իրենց ֆունկցիաները եւ այլն։ Եթե այդ ամենը խաթարվում է, իսկ մենք արդեն ունենք փաստացի արձանագրում, որ այդ ամենը խաթարվել է, նշանակում է, որ այնտեղ եղած այլևս ազգային ժողով համարել չի կարելի, այսինքն մեր երկրում այլևս գոյություն ունի սահմանադրական ճգնաժամ, սահմանադրական մարմինների ֆունկցիոնալ գործունեության խափանման ճգնաժամ։ Իսկ խորհրդարանական երկրում, եթե այլևս չկա խորհրդարան եւ դրա ֆունկցիաները կատարում է մի հատ հանցավոր խումբ քաղաքացիական պայմանագիր անվանումով, այլևս դա ազգային ժողով համարել չի կարելի։ Իսկ եթե խորհրդարանական երկրում չկա խորհրդարան,
Ուրեմն չկա նաև կառավարություն։ Այսինքն մենք կարող ենք հիմա փաստացի ֆիքսել, որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն է տոտալ բացարձակ անիշխանություն, ինչը նման բարդ աշխարհակղական ժամանակաշրջանում, նախապատերազմական շրջանում ուղիղ սպառնալիք է մեր պետականության վերացման համար։ Հետևաբար հիմա մեր ժողովուրդը խնդիր ունի վերականգնել իշխանություն Հայաստան, այսինքն կայացնել իշխանություն, որովհետև այն ինչ որ հիմա թվում է թե գոյություն ունի, այլևս փաստացի գոյություն չունի։ Երկրորդը, փաստացի սա կազմված է, գոյություն ապացուցվեց, որ գոյություն ունի հանցավոր մի խումբ, որը բռնությամբ իր բռնությունը իր իշխանական լիազորությունները գործադրելով ապօրինաբար պահպանում է իր իշխանությունը եւ ըստ էության բռնություն են գործադրում մյուս քաղաքացիների, այդ թվում ազգային ժողովի падգամավորների նկատմամբ։ Ընդդիմադիր падգամավորների կեցվածքը դատապարտելի է, խստագույնս եմ ես դատապարտում, հավանաբար ես առաջիկա օրերին մի հատ առանձին թեմատիկ զրույց կունենամ, որը վերաբերվի մեր ընդդիմադիր դաշտի գործող իրավիճակին եւ հատկապես երկու խմբակցությունների падգամավորների, որովհետեւ այն ինչ որ հիմա իրանք են անում, սա ոչ մի տրամաբանություն չունի։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն ինչ է նշանակում Թակուրի Թովմասյանի հանդեպ այս վերաբերմունքից հետո ընդդիմադիր падգամավորները մասնակցում են Սևանա լճից ջուր բաց թողնելու մասին որոշման բանը, օրենքի քննարկմանը։ Հա, այսինքն ոչ մի բան չեղավ, հա, Թակուրի Թովմասյանին պաշտոնազրկեցին, անցան կորակարգի հաջորդ հարցին. Սևանա լճից ջուր բաց թողնեն թե չէ։ Երբ որ ես անցյալ տարի օգոստոսի 23-ին, սեպտեմբերի 14-ին ընդդիմադիր падգամավորներին ասում էի, մինչև հիմա եմ ասում, սկսեք վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, ասում են, գիտեք ինչ, դա կեղծ օրակարգ է, որովհետև եթե մենք հիմա վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց սկսենք, միևնույնն է, ԿՊ-ն իրան անվստահություն չի հայտի, հետևաբար դա արդյունք չի տա։ Ուրեմն մենք դա չենք անի։ Բայց հիմա որ դուք մասնակցում եք Սևանա լճի ջուր բաց թողնելու օրենքի քննարկմանը, մտածում եք, որ ձեր առաջարկները կընդունեն ու ձեր ցանկության որոշումը կընդունվի, բան չեք մասնակցում այդ քննարկումներին։ Բայց եթե վարչապետին այս անվստահություն չեք հայտնում այդ պատճառաբանությամբ, նույն տրամաբանության պարագայում ինչի՞ եք մասնակցում մյուս օրինագծերի քննարկմանը։ Հարցը չի առաջանում։ Այդ հարցի պատասխանը, եթե իրենք խելամտորեն մեզ չտան, այսինքն ինչ եղավ, Թակուրի Թովմասյանին պաշտոնան կարեցին, սրա վրա թքեցին, նրա վրա ես արեցին, նրան ես արեցին, նրանեն արեցին, Աշոտյանին բանտարկեցին, մենք էլ շարունակում անցանք օրակարգի հաջորդ հարցին, այսինքն դուք իրաց օրակարգով ապրող աշխատող մարդիկ եք, բա ոնց որ ասում եք, որ ազգային ժողով եք վերադառնում ձեր օրակարգով։ Մի խոսքով այդ падգամավորների պահվածքը խիստ դատապարտելի է եւ դա առանձին քննարկման առարկա է դառնալու եւ սպասվող օգոստոսի 23-ի հանրահավաքը կարծում եմ լուրջ ստուգատեսա լինելու բոլոր քաղաքական ուժերի, հատկապես խորհրդանում ներկայացված քաղաքական ուժերի եւ падգամավորների համար։ Ուրեմն, այս պարագայում հարցը նաեւ թե ինչին իրենք պահում ինձ մանդատները։ Գոնե մանդատներից հրաժարվեն ազգային ժողովը, փաստացի մնա մի խմբակցությունով, որտեղ հիմա ստացվում է, որ ազգային ժողովը երեք խմբակցությունից կազմված քաղաքական մարմինը, գոնե հրաժարվեք ձեր մանդատներից, որ սահմանադրական ճգնաժամին գոյություն ունեցող սահմանադրական ճգնաժամին ֆորմալ տես հաղորդեք։ Չեմ ասում, որ այդ նույն ժամանակաշրջանում ընդդիմադիր շատ падգամավորներ ԿՊ-ի падգամավորների, այդ թվում Ալեն Սիմոնյանի գլխավորած падվիրագության կազմում հիմա գտնվում են գործողումներում։ Այսինքն հիմա Հայաստան խմբակցության падգամավոր կա, որը Ալեն Սիմոնյանի պաշտոնական падվիրագության կազմում գտնվում է Փարիզում։ Ինչ բացատրություն տա սրան։ Ուրեմն, սայլ ասեցի, այսինքն հիմա փաստացի Հայաստանում իհ ասեցին, որ իշխանություն գոյություն չունի, փողոցային ընդվզումն ու պայքարը դարձել է այս իշխանություններին հերացման միակ էքսկլյուզիվ ձևը, քանի որ սրանք այլևս հանդես չեն գալիս որպես պետական պաշտոնյաներ, հանրային ծառայողներ, իրենց որոշումները չեն կառուցում սահմանադրության օրենքի հիման վրա, չեն առաջնորդվում մեր երկրի օրենքներով եւ սահմանադրությամբ, ուխտադուժ են, այսինքն խախտում են նաեւ իրենց երթումը բարեխիղճ կատարելու իրենց պարտականությունները, ենթարկվել մեր երկրի սահմանադրության օրենքներին, նշանակում է դրանցով նաեւ այս որոշումով հաստատում են իրենց հանցախումբ լինելու իրողությունը, հետեւաբար այս հանցախմբին իշխանությունից հեռացնելու
ցանկացած միջոց, ցանկացած միջոց այլևս օրինական է եւ դրա իրականացման միակ հնարավոր եղանակը դա համընդհանուր փողոցային պայքարով ընդվզումն է։ Այդ նպատակով է, որ ես որպես Հայաստանի քաղաքացի նախաձեռնել եմ եւ հայտարարել եմ հաջորդ հանրահավաքի մասին, որը տեղի կունենա 2023 թվականի օգոստոսի 23-ին։ Այս հանրահավաքների նպատակը ելույթները չեն, սովորական քաղաքներում շրջագայությունները չեն, այլ իրական ռեալ գործողություններն են հանցախմբին իշխանությունից վռնդելու համար։ Իսկ դա հնարավոր կլինի միայն մարդկանց հոծ բազմությունները փողոցում հավաքված լինելու դեպքում։ Իսկ եթե մինչև այդ, մինչև օգոստոսի 23-ը կլինեն այդ նպատակին միտված այլ նախաձեռնություններ, ինձ համար ողջունելի կլինեն այդ նախաձեռնությունները եւ կարծում եմ Հայաստանի մյուս բոլոր քաղաքացիների եւ մենք կլինենք դրանց մասնակից։ Այսքանը այսօրվա համար, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։